Դեկտեմբերի 1-ի երեկոյան մի քանի հարբած տղամարդ Հյուսիսային Պողոտայի բակերից մեկում իրենց բաժակակցին ծեծելուց հետո ինչ-որ բան թռցրին մոտից ու փախան։ Կատարվածի մասին ոչ տուժողից, ոչ էլ քաղաքացիներից այդպես էլ ահազանգ չստացվեց։ Տեղեկությունները ստացանք, որ Հյուսիսային Պողոտայում ծեծված մարդ կա, անմիջապես մեկնեցինք նշված փողոց, որտեղ հայտնաբերեցինք մարմնական վնասվածքներ ստացած քաղաքացուն։ Տղամարդու դեմքն այտուցված էր, քայլել չէր կարողանում, բժշկական օգնություն էր հարկավոր։ Սովորաբար, երբ քաղաքացին նման վնասվածքով հիվանդանոց է դիմում, բժիշկները ոստիկանություն են ահազանգում։ Այս անգամ ամեն ինչ հակառակ ծայրից սկսվեց։ Ոստիկանները զանգեցին 103 և տուժողին շտապօգնության մեքենայով Արմենիա բժշկական կենտրոն հասցրին։ Տղամարդը կտրած ծակած վերքեր չուներ, դեմքին, մարմնին կապտուկներ ու սալջարդեր էին միայն։ Համապատասխան բուժօգնություն ստանալուց հետո, երբ արդեն ի վիճակի էր խոսել, ոստիկանները քաղաքացուց հաղորդում վերցրին։ Բաժակակիցները ոչ միայն ծեծել էին, այլև հափշտակել փողն ու հեռախոսները։ Նրանցից միայն մեկին էր ճանաչում՝ Արտյոմին։ Այն էլ ընդամենը անունը գիտեր։ Մյուսների հետ ծանոթացել էր այդ օրը փողոցում, մի շիշողու ընկերակցությամբ։ Դարանում անցանք մեր շենքի բակում, խոտերի մեջ, ու պահանջեցին, որ բաշկունը ստանեմ տամ իրենց, եկել բջային հեռախոսներս, ես էլ հրաժարվեցի, ու չմիշում չտեսը, ով խփեց, ընգա գետին նստած տեղը, ու սկսել են հարվածել ոտքով, ձեռքով գետին վրա։ Դուժողը նախկինում դատապարտվել էր, ըստ նրա քրեական անցյալ ունեին նաև բաժակակիցները, ովքեր խոսքից խոսք անարժան էին համարել, որ նա խմի իրենց հետ, որ գրպանում փող ու հեռախոս ունենա։ Հարկավոր էր ականատես վկաներ գտնել, գուցե որևէ բնակիչ կամ սրճարանի աշխատող տեսել կամ ճանաչում էր նրանց, բայց հայտման աշխատանքներին միացան նաև ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախույզները, և համագործակցությունը դրական արդյունք տվեց։ Հետագա ձեռնարկված միջոցառումներով պարզվեց, որ տուժողին մարմնական վնասվածքներ են պատճառել և հափշտակել մոտի գումարն ու բջային հեռախոսները Օշական գյուղի բնակիչ Վահագն Դանելյանը և հրազդանցի Կարեն Զախարյանը, որոնց մտերիմների հետ տարված բացատրական աշխատանքների արդյունքում դեկտեմբերի 2-ին վերջիներս ներկայացան ոստիկանության կենտրոնականի բաժին։ Հափշտակված բջային հեռախոսներից մեկն արգրաված է, ոմն Արտյոմի և մյուսների ինքնությունը պարզելու ուղղությամբ ձեռնարկվում են միջոցառումներ։ Փաստի արդիվ քրեական օրենսգրքի 175-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով ավազակություն հարուցվել է քրեական գործ։ Վահագն Դանելյանն ու Կարեն Զախարյանը կալանավորված են։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 10-ից 11 ընկած ժամանակահատվածում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 6 դեպքից բացահայտվել է 3-ը։ Բացահայտվել է գողության 7, խարդախության 3, մաքսանհենգության 3, շորտման, խուլիգանության և պաշտոնեական լիազորությունների չարաշահման 1-ական դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, ինչի հետևանքով 2 մարզվել է, 13-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Դեկտեմբերի 10-ին կենտրոն վարչական շրջանի ոստիկանության վետերանների խորհուրդը ինտելեկտուալ օրեր կազմակերպել մայրաքաղաքի կենտրոնի դպրոցականների համար։ Վիկտորինան անցկացվեց Երևանի պետական համալսարանի դահլիճում։ 16 դպրոցների հավաքական թիմերը ուժերը փորձեցին հայոց պատմությունը առարկայից։ Վիկտորինայի հարցերը կազմել էին ոստիկանության վետերանները, դասախոսները ու ուսուցիչներ։ Դպրոցականները փայլեցին իրենց գիտելիքներով, ինչը ավելի բարդացրեց ժյուրիի գործը։ Համար պայքարում հաղթող ճանաչվեցին թիվ 67 և 24 դպրոց ների հավաքական թիմերը։ Լրացուցիչ բլից փուլում հաղթեցին 67 ցիները։ Հաղթող թիմերին հանձնվեցին նվերներ և պատվոգրեր։ Միջոցառման կազմակերպանը նպաստած ուսուցիչներն ու դասախոսները ստացան շնորհակալագրեր։